Ինչ այս պարագայում անում ԱՄՆ-ն։ ԱՄՆ-ն առայժմ լուր հետևում է, որպեսզի իրավիճակը հասնի ճիշտ կետին։ Ղազախստանը դառնալու է Ամերիկայի հերթական փայլուն ստրատեգիական խաղերից մեկը։ Ղազախստանը նման է մեծ ղազանի, որի տակ մարմանդ կրակի պես վառվում է Աֆղանստանը։ Այնինչ խավարամիտ աշխարհը ամիսներ առաջ ցնցում էր, թե ամերիկյան միլիարդների զենք զինամթերքը թողեց թալիբներին ու փախավ։ Լուր սպասում է նաև Ամերիկայի հիմնական գործիքներից մեկը՝ Թուրքիան։ Դեռ գալու է Թուրքիայի խառնվելու պահը։ Տպավորությունը, որ Պուտինն իր հապկով նույնպես ամերիկյան խաղի մեջ է, կատարում է Վաշինգտոնի երանգները։ Այսինքն մեկ քայլով մեծ խնդիրներ են առաջանում թե Չինաստանի, թե Ռուսաստանի, թե Իրանի համար։ Չինաստանը ոչ մի կերպ չի ցանկանում հաշվի նստել Ամերիկայի ու ընդհանուր արևմուտքի հետ։ Անցած երկու տասնամյակների տնտեսական հաջողությունները Չին կոմկուսին չափից շատ վստահություն ու հանդգնություն են տվել։ Ղազախստանը հապկով անգստացնել չի ստացվի։ Բավական է հարավից թալիբները սկսեն թեժացնել Տաջիկստանի, Ուզբեկստանի ու Թուրքմենստանի սահմանները, և Ղազախստանը կիեռա ավելի ու ավելի ուժեղ։ Ղազախստանի չինական սահմանին ապրող ույղուրների ակտիվացնելը և Չինաստանի հյուսիսի անկայունության մեջ ներքաշելը մեծ խնդիր չի լինելու։ Թուրքիան այդ ժամանակ է մտնելու խաղի մեջ։ Մեծ հաշվով Թուրքիան արդեն խաղի մեջ է։ Ռուսներն առանց թուրքերի հետ համաձայնեցնելու ոչինչ չեն անում։ Ղարաբաղն ու Սիրիան չենք մոռանում։ Պուտինը մանյովրի մեծ դաշտ չունի, կամ իր հապկով պիտի գործի Չինաստանի դեմ, խաղա արևմտյան խաղի կանոններով, կամ ղազախական անկայունությունը կտարածվի դեպի Ռուսաստան ու հարևան երկրներ, ինչը ձեռնտու չէ ոչ ոքի, և ժամանակը քիչ է, պետք է շուտ կողմնորոշվել, որովհետև չինացիները չեն ապաղի, նրանք առաջինն են ընդունելու ամերիկյան խաղի կանոնները։ Այս պարագայում նույնպես Թուրքիան դառնալու է գլխացավանք Պուտինի համար, պահանջելու է ավելին, քան կա։ Ամերիկան դեռ սպասում է։ Գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Արա Արայանը։ Արամ Սարգսյանը գրում է, Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է միութենական պետություն ձևավորելու գործելավոճը, մենք առավելագույնը պետք է անենք ալիքի տակ չընկնելու համար։ Ռուսաստանի Դաշնության այսօրվա քաղաքականության ու իշխանության հեչ ոչ արդարություն, ոչ անվտանգություն, ոչ բարեկեցություն, ոչ ապագա չկա։ Քայլ առ քայլ տնտեսական քաղաքական սպառազինության գնման և անվտանգային վեկտորը փոխել է պետք, հապկը կապ չունի պաշտպանության և անվտանգության հետ։ Սոս քաղաքական ժանդարմի գործառույթը իրականացնում և վարկաբեկում անդամ պետությունների վարկանիշը, բնականաբար հաշվի առնելով մեր իրավիճակը և Ռուսաստանի Դաշնության գործելավոճը, ուղղվածության փոփոխությունը պետք է սկսել ԱՄՆ-ի և ԵՄ-ի հետ շփումները ավելացնելով և տնտեսական ծրագրերում նրանց ներգրավվածությունը կտրուկ մեծացնելով։ Free News-ը ԵՄ-ը գրում է, ԵՄ-ն 2022 թվականին կմշակի եվրոպական անվտանգության սեփական առաջարկությունները։ Եվրոմիությունը պետք է մշակի եվրոպական անվտանգության սեփական առաջարկությունները և դրանով կզբաղվի 2022 թվականին, քանի որ ոչ մեկը չպետք է Եվրոմիությանը որոշումներ պարտադրի այդ ոլորտում։ Հունվարի 7-ին այդ մասին հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լյալենը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ կայացած մամուլի ասուլիսում, Եվրոմիության խորհրդում Ֆրանսիայի նախագահության սկսելու առնչությամբ, որը կշարունակվի մինչև 2022 թվականի հունիսի 30-ը։ Մենք 2022 թվականին կվերադառնանք եվրոպական անվտանգության մեր գաղափարներով, մեր ճարտարապետությամբ, որը մենք պետք է քննարկենք և մշակենք միասին։ Մեկ անգամ ևս ընդգծեմ, այդ ոլորտում չեն կարող լինել Եվրոպայի պարտադրված ոչ մի կարգի որոշում, ասել է ֆոն դեր Լյայենը։ Նա նաև ընդգծել է, որ ՆԱՏՕ-ն պետք է հանգուցային դեր խաղա այդ երկխոսության մեջ, հաղորդել է 10-ը։ Սևակ Մուսաթյանը գրում է, Թուրքիայի նախկին վարչապետ և նախկին արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն շատ ծանր է տարել, որ Ղազախստանն օգնություն է խնդրել Հայաստանի նախագահաց կառույցից, որը ենթադրում է իրենց պլանների տապալում։ Սա հերթական ապացույցն է այն բանի, որ այս ամենի հետևում Թուրքիայի ականջներն են երևում, ինչի մասին բոլոր ողջամիտ մարդիկ հենց սկզբից մտածում և բարձրաձայնում էին, այնպես որ ինչպես միշտ մեր վարչապետը ճիշտ էր, ոմանք սխալ։ Free News-ը գրում է, Ղազախստանում տեղի կունենա թյուրքական պետությունների կազմակերպության արտգործնախարարների հանդիպում։ Թյուրքական պետությունների կազմակերպության արտաքին գործերի նախարարները հունվարի 11-ին արտակարգ խորհրդակցություն կանցկացնեն կապված Ղազախստանում տիրող իրավիճակի հետ։ Այս մասին ուրբաթորը հայտնել է Թուրքիայի արտգործնախարարության աղբյուրը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր հեռախոսազրույց է ունեցել Ղազախստանի ԱԳՆ նախարարի պաշտոնակատար Մուխթար Թլեուբրեդիի հետ, որի ընթացքում քննարկվել են Ղազախստանի վերջին իրադարձությունները։ Նրանք մտքեր են փոխանակել
շարունակել նաև թուրքական պետությունների կազմակերպության արտաքին գործերի նախարարների արտակարգ հանդիպման վերաբերյալ, որը տեղի կունենա 2020 թվականի հունվարի 11-ին, կքննարկվեն Ղազախստանի իրադարձությունները, ասել է գործակալության զրուցակիցը։ Առաջիկա հանդիպումը կանցկացվի տեսակոնֆերանսի ձևաչափով։ Կայքը նաև գրում է, Պուտինը և Փաշինյանը չեն քննարկել Ղազախստանում ՀԱԲԿ զորախմբի ավելացման հնարավորությունը։ Պեսկով. Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույցի ժամանակ չեն քննարկել Ղազախստանում ՀԱԲԿ զորախմբի ավելացման հնարավորությունը։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դիմիտրի Պեսկովը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղարը նշել է, որ երեկ և այսօր Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը մի շարք հեռախոսազրույցներ է ունեցել ՀԱԲԿ անդամ երկրների ղեկավարների հետ։ Նրա խոսքով Պուտինը բազմիցս հեռախոսազրույց է ունեցել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հետ։ Քննարկվել է Ղազախստանում տիրող իրավիճակը և ՀԱԲԿ-ի մանդատի շրջանակներում համատեղ գործողությունները, միջազգային ահաբեկչության դեմ պայքարի և կարգու կանոնին, ինչպես նաև Ղազախստանի քաղաքացիների անվտանգության ապահովման նպատակով, ասել է Պեսկովը։ Նիկոլի Քայլը սխալ կամ ճիշտ որակելուց առաջ գուցե հետևյալ հարցին պատասխանեիք. Իսկ ինչ կանեիք դուք, եթե լինեիք Հայաստանի ղեկավարը? Այդ խաղաղապահ ուժերի մեջ հազիվ թե լինեն հայեր, կամ եթե անգամ լինեն, նրանց թիվը մի քանի տասնյակը չի գերազանցելու, դուք պատրաստ կլինեիք այդ խառը ժամանակահատվածում դրադիմաց հրաժարվելու մի շարք արտոնություններից, որոնք տալիս է մեր ոխերին բարեկամը Ռուսաստանը? Ինձնից հակառուսադեմ մի եղեք, Ռոմի պապից էլ ավելի կաթոլիկ մի եղեք, ունենք ընտրված իշխանություն, ունենք արտգործ նախարարություն, և չեմ վախենա ասել, ունենք անկախ Հայաստանի պատմության լավագույն արտգործ նախարարին, թողեք թող մարդիկ իրենց աշխատանքը կատարեն, Նիկոլի Քայլը ճիշտ կամ սխալ որակելուց առաջ գուցե հետևյալ հարցերին պատասխանեք, իր Facebook-ի էջում գրել է Էրիկ Մկրչյանը։ Թեմայի վերաբերյալ Ալիկ Գևորքյանը գրել է. Նախ ոմանք թող չառիթավորվեն և հետո էլի եմ կրկնում, ես միայն ու միայն դավադրություններից եմ մտահոգ մեր զինվորների հանդեպ, հաշվի առնելով ԿԳԲ-շնիկական ու թուրքական ագենտների գործելաոճը։ Հիմա մի հարց բոլոր կասկածողներին, աստված մի արասցե, աստված հեռու պահի մեզ նման աներևակայելի փորձանքից, բա մի պահ պատկերացրեք, որ Հայաստանում իշխանության զավթում է տեղի ունեցել հայտնի ուժերի կողմից, ու արդեն Յանի իշխանությունները դիմում են ՀԱԲԿ կոչվածին, որպեսզի կանխեն արդեն մեր փողոցային տերորիստներին։ Մի օրվա մեջ Երևանն ու Հայաստանի մեծ քաղաքները ՀԱԲԿ-ի հսկողության ներքո ու իշխանությունների խնդրանք դիմումը ընդհանուր միության մեջ մտնելա չհաշված ծեծու ջարդերն ու թափված արյունը։ Պատկերացրեցիք, դե եկեք աստված կանչենք, որ մեզ հեռու պահեն նման ազգակործան փորձանքներից ու մեր տղաներին հեռու պահի տարատեսակ վտանգներից ղազախական հողում։ Մենք էլ պետք է զգոն և ուշադիր մնանք։ Դավիթ Ղամբարյանը գրում է, Ղազախստանի նախագահը Նազարբայևի հետ միասին իրենց թալանածը պահելու համար ռուսների ձեռքով անխնա կոտորում է իր ժողովրդին։ Նա և Նազարբայևը չեն հասկանում, որ կգա այն օրը, երբ իրենք կկանգնեն ժողովրդի դատաստանի առաջ և պատասխան կտան այսօրվա արածների համար։ Իսկ Պուտիններն էլ չեն գիտակցում, որ այսօրվա սպանդի պատճառով ընդբիշտ կկորցնեն Ղազախստանը և ղազախ և ռուս ժողովուրդները տասնամյակներով կթշնամանան։ Լովա Եղիազարյանը գրում է, մեծ-մեծ խոսելուց առաջ գոնե մտածում եք, թե ինչ պրովոկացիաներ կկազմակերպեն Ռուսաստանը Արցախում և Հայաստանում, եթե Հայաստանը մերժեր առաջարկությունը, ու այդ պրովոկացիաներում ընդգրկված կլինեին նաև ռևանշիստները, որոնք հիմա հայհոյում են իշխանություններին։ Այդ նույն մարդիկ ծափահարությամբ էին ընդունում ռուս խաղաղապահների ներկայությունը Արցախում, այդ նույն մարդիկ ժամանակին հարայ հրոց էին բարձրացրել, թե ինչու Մոսկվային կամ ՀԱԲԿ-ին չենք դիմում։ Համարձակություն ունեցեք հրապարակային արտահայտել ձեր կարծիքը, պարոնայք նախկին նախագահներ։ Իսկ եթե պարզվի, որ Ղազախստանի իրադարձություններում թուրք-ադրբեջանական հետք կա, որում ես չեմ կասկածում, ինչ են պատասխանելու որոշ տաքագլուխներ, ներողություն կխնդրեն իրենց անխոհեմ պահվածքի համար, իհարկե ոչ։